今天他把我们的电脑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 把我
ավելի խորք է, Սալիհամիշում 9-րդ ուրեմն հատուկ նշանակության բրիգադը, որը մինչև 2016 թվականը եղել է մեխանիզացված բրիգադ։ 2016 թվականին այս բրիգադի հանգ հիման վրա վերակոչումներ են կատարել եւ ստեղծել են արդեն հատուկ նշանակության բրիգադ։ Այս բրիգադը ի դեպ այնպես չէ, որ Սալիհամիշում իր համար փորփակվել է, մասնակցում են այս իրային գործողություններին այս բրիգադի ստորաբաժանումները։ Իսկ ավելի հա խորքում արդեն Էրզրումում տեղակայված են այս հա խմբավորման աջակցման ուժերը հրետանին զրահանգային ստորաբաժանումներ։ Այն ինչ որ ես հա փորձեցի առաջ ներկայացնել, սա միայն այն թե ինչ այսպես ասած առաջին եշելոնում են տեղակայված, ինչպես ասում են, սա դեռ ամենը չէ ու այս ստորաբաժանումները ունեն շատ ավելի խորքում շատ լուրջ ռեզերվներ։ Եթե փորձենք առաջարկում անենք, այս հատվածում Թուրքիան ու Թուրքիայի զինվաճառներ ռեզերվի խնդիր հա բացարձակ չունեն։ Իսկ հիմա կոնկրետ նաև մի քանի հա առանձնահատկություն ասեմ, ավելի ճիշտ նկատառում։ Այս բրիգադները այնպես չի, որ մեզ նաև ուշադրություն են գրավում այն առումով, որ պարզապես մոտենում ենք։ Հա մենք հա եթե ուսումնասիրել ենք, լսել ենք այն օրինակներով եւ այլն, Թուրքիան եւ Ադրբեջանը անում են համատեղ զորավարություններ եւ այլն։ Հա իսկ ուրեմն բարձր առաջանում իսկ հետ են անում հա զորավարությունները, ովքեր են ներգրաված։ Նախիջևանում Թուրքիան հիմնականում երբ որ համատեղ զորավարություններ են լինում, Թուրքիան ուղարկում է առաջին մեխանիզացված բրիգադի ստորաբաժանումների։ Ինչու՞, որովհետև Նախիջևանի հետ ամենամոտ ստորաբաժանումը թուրքական, դա առաջին մեխանիզացված բրիգադն է։ Ավելին, երբ որ արդեն բուն, այսպես ասած, մայրցամաքային Ադրբեջանի տարածքում են ընթանում ստորաբաժանումները, վերջինը, որը եղավ 2020 թվականի ամռանը, դրանք հիմնականում ընթանում էին Ադրբեջանի հա թիգունքային 4 կորպուսում Բաքվի ներտակայքում գտնվող զորավարժանում ու 4 կորպուսի հետ բնականաբար։ Այստեղ ևս այս 2020 թվականի զորավարությանը ներգրավել էին հենց առաջին մեխանիզացված բրիգադի ստորաբաժանումները։ Ընդհանուր հայ պատկերում կարող ենք ասել հենց այս շրջանների զորամիավորումների հետ են բոլոր սենյակները խաղարկում։ Ինչ վերաբերում է նաև այն ասացից, որ չեն սահմանափակվել միայն զորավարություններով, իսկ ինչ են արել, հա Նախիջևանի հատվածում, ինչպես ասացի, իրենց բոլոր հա օպերատիվ մակարդակում գործողությունները այնպես են դասավորել, որ անկախ ամեն ինչից Թուրքիայի ներգրավվածություն դա ենթադրում է։ Իսկ ինչ ձևաչափով Նախիջևանում ընդանում էին հիմնականում պատրաստություններ հակահարձակողական կամ պաշտպանողական բնույթի։ Իսկ այս օպերացիաների իրագործումից ելնելով նաև ուրեմն կառուցել էին ճանապարհ, որը Թուրքիայի զինվաճառներին կհասցներ Նախիջևան, հա այսպես ասած սադարակի հատվածից պաշտպանություն կազմակերպելու։ Իսկ Նախիջևան Թուրքիային կապում է հենց ամենը մեկ ճանապարհ, հա, որը հայկական կողմից մանավանդ այդ հատվածում եթե եղել եք, բավական հա հեշտամ մանավանդ հետախուզական սարքերի դեպքում արդեն բավական հեշտ դիտարկելի է։ Դեպի ապով 2017 թվականից սկսած կառուցել էին, այսպես ասած, հա դեպի օպերատիվ հա պլաններում է այն, դեպի առաջնագիծ տանող ճանապարհ, որը մի հատվածից, այսինքն ենթադրել է, որ հայկական հատվածից հա պաշտպանված է։ Եթե փորձեմ ամփոփել, հա Թուրքիայի եւ Ադրբեջանի այդ ռազմական համագործակցությունը չի սահմանափակվել հա միայն տեքստերում ռազմավարություններ մշակելիս, ու ինչպես նաեւ միայն հա սիմվոլիկ զորավարություններ անելու։ Զորավարությունները չեն եղել սիմվոլիկ, եղել են կոնկրետ նպատակների համար ու կոնկրետ գործնական, ու բացի դրանից նաեւ հա ենթակառուցվածքային խնդիրներ են լուծել։ Եվ ամփոփման համար հա վերջում կարող ենք նշել, թե պատերազմը հա պարոշական գործողությունները ավարտվել են նոյեմբերին, սակայն նրանց գործողություններում առնվազն մինչև այս պահը ոչ մի բան չփոխվել, նույն գործընթացները շարունակվում են։
այն ինչ կատարվում էին մինչև պատերազմը, որոնք արդեն կարող էին փաստել, արդեն որպես պատմական փաստ, պատերազմի պատրաստության գործողություններ էին։ Շնորհակալ եմ։ Շնորհակալություն, շնորհակալություն, Մայր